Հայաստանի միջև 2050 թվականի վերափոխման ռազմավարության մեջ մենք խնդիր ենք առաջադրել, որ առնվազն 3 հայաստանյան բուհ պետք է տեղ գտնի բուհերի միջազգային ռեյտինգի 200 առաջին 200 հորիզոնականում։ Եվ ես կարծում եմ, որ մենք պետք է արձանագրենք, որ Երևանի պետական համալսարանը բնականաբար այս ցուցանիշի ապահովման ամենակարևոր հավակնորդներից մեկն է։ Ընդհանուր առմամբ մենք չենք դադարում կրկնել, որ կրթությունը և կրթության ոլորտի բարեփոխումները ամենառազմավարական ուղղությունն են, որ պիտի զարգացնի Հայաստանի կառավարությունը և Հայաստանի Հանրապետությունը։ Եվ ասվածում որևէ չափազանցություն չկա, որովհետև ինչպես համոզված եմ, այնպես էլ շարունակում եմ համոզված մնալ, որ մեր հանրային կյանքի որևէ ոլորտում որևէ խնդրի առնչվելիս և այդ խնդրի ծագումնաբանությունը հայտնաբերելու փորձեր անելիս մենք անպայման կհանգենք կրթության ոլորտում ունեցած այս կամ այն խնդրին։ If someone had told me when I was 18 years old, an immigrant to the US. Եթե այն ժամանակ, երբ ես 18 տարեկան էի եւ գաղթում էի Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որևէ մեկն ինձ ասեր, որ ես կստանամ Նոբելյան մրցանակ, ես վստահ կլինեի, որ այդ մարդն ինձ ծաղրում է։ Ես սահմանափակ ֆինանսական հնարավորություններ ունեի, բայց հաջողակ էի, որովհետեւ ունեի ծնողներ, որոնք իրոք հավատում էին, որ լավագույն կրթություն ստանալը կարևոր է եւ առաջնահերթ։ Ես այսօր այստեղ եմ այդ կրթության, աշխատասիրության, բայց նաեւ այն հանգամանքի շնորհիվ, որ ունեցել եմ մեծ ուսուցիչներ մենթորներ։ Because of this education,